Պարոն Մանուկյան, ընդհանուր առմամբ բանկային այսպես համակարգում հաշիվների ռեեստր ստեղծելու վերաբերյալ կխնդրեի խոսեք, արդյոք դա բանկային գաղտնիքը կասկածի տակ չի դնի ըստ ձեզ։ Շնորհակալություն, ես նկատել եմ, որ նման կարգի մտահոգություններ կամ տարբեր հրապարակումներ կան, կարծիքներ։ Նախ պետք է նշեմ, որ սա Եվրամիության երկրներում ընդունված տրամաբանությունն է, երկրորդը այն քննադատությունը կամ այն հրապարակումները, որոնք որ կան, կարծում եմ, կամ միտումնավոր շեղում են հասարակության այդ հավելյալ կեղծ մեսիջներ տալով, կամ չեն կարդացել ամբողջությամբ, հա, որովհետև այդ նույն հրապարակումների վերաբերյալ ազգային ժողովում էլ, երբ որ արդեն երկրորդ ընթերցման ռեժիմով կլինի, հնարավորություն կընձեռվի նաև ընդդիմադիր պատգամավորները, ենթադրում եմ, կարող են այդ ձայնը բարձրացնել և կլսեն դրա արձագանքը, անձամբ ես փորձել եմ ինչպես նիստի ժամանակ, այնպես էլ դրանից հետո այդ բոլոր ռիսկերի մասով ինքս ուսումնասիրել և կարծում եմ, կարող եմ ասել, որ նման ռիսկեր չկան և կենտրոնական բանկը որպես անկախ կառույց, չմոռանանք, կարևոր ենք, եւս սա չափազանց կարևոր ուղղություն է ամրագրել, որը ի դեպ նաև ես նորից եմ վերահաստատում, որ Եվրամիության մի շարք երկրներում այս համանման գործընթացները իրականացվել են և որևէ կարգի ցնցումների չեմ հանգեցրել։ Ընդդումներ կան այս շրջանում, որ դա գուցե անկանխիկ գործարքների այսպես թվի վրա ազդի, այսինքն անկանխիկ գործարքների շրջանառությունը նվազի, ինչ եք կարծում, կարող է նման բան լինել։ Գիտեք ինչ, կարծում եմ անկախի գործարքների նվազումը աներկբայ է լինելու, որտեղ մեր հասարակությունը եւս աշճանաբար այդ անկախի գործարքների մշակույթը քաջալերվելու է։ Հասարակ բան, կորոնավիրուսը եւս նպաստել է անկախի գործարքների աճի թվին, եւ սա նպաստելու է, այսինքն ապագան կարծում եմ սրանն է, նաեւ էլեկտրոնային հարթակները, օրինակ 10 տարի առաջ դժվար էր պատկերացնել, որ մեր հասարակության անդամները, օրինակ, ընդհուպ միջև հագուստեղենը կգնեն առցանց եղանակով, բայց հիմա այդ մշակույթը համատարած կա, զարգանում է եւ էլեկտրոնային բիզնեսը առևտուրը ընդլայնվում է։ Սա պարտ հող է ստեղծում նաեւ անկախիկ դրամաշրջանառության աճին, ի թիվս այլոց նաեւ չմոռանանք, որ հայտարարագրերի ինստիտուտը եւս պետական պաշտոնյաների մասով էլ ավելի խիստ պահանջներ է ստեղծում, այսինքն սրա ապագան է և այս բոլորով հանդերձ ասել, որ այս սրա արդյունքում է լինելու անկախիկը, չէ, որտև անկախիկը սա հնարավորություն է և ողջ աշխարհում տիրող միտումներ են, այլ բանա, որ երկրներ կան, որոնք որ նաև հավելյալ խրախուսելու համար քեշբեք մեխանիզմներ են ներկայացնում, որի մասով էլ ևս կարելի է քննարկել, բայց այն, որ անկանխիկը պետք է հնարավորինս մեծ դերակատարում ունենա նաև մեր նման երկրում, սա երկբայ է, որտեղ կոռուպցիոն ռիսկերի նվազեցման ֆոնին ևս չափազանց կարևոր է անկանխիկ շրջանառության ավելի մեծ չափերով իրականացում։ Նաև կարծիք կա, որ ներդրումների վրա գուցե սա ազդի բացասական իմաստով, ինչ եք կարծում այս մասով։ Կարծում եմ, որ եթե կոնկրետ այս օրինակից իմաստով ենք խոսում, ես արդեն երկրների օրինակներ բերեցի, հա, որը որ նաև տեղեկանքի մեջ մանրամասն, եթե ցանկություն կարող են անել, այդ երկրները սա ոնց որ համընդհանուր սկզբունքներ են, որոնց որ միտված են գնում են, և կարծում եմ այդ մտահոգությունը, որ սա կարող է խաթարել ներդրումային դաշտը, սրանք որևէ փաստական հենք ամենայն դեպս չունեն, որովհետև այդ երկրներում, որը որ մենք քննարկում ենք, որևէ նման միտում չի գրանցվել։ Նշվում է նաև, որ երաշխիքներ չկան, որ գումարի տեղաշարժը չի լսվի, ու այս ամենը կարող է օգտագործվել նաև կներեք, էլի անկեղծ եմ ասում, ես չգիտեմ, այտենց դաշտում այնքան ամեն օր նորանոր այսպես ռիսկեր են ստեղծվում, հետո այդ ռիսկերը փորձ է կատարվում բերել հանրային դաշտ, կարծում եմ նման ռիսկերի վերաբերյալ լավագույնս հնարավորություն նաև դուք ԶԼՄ-ները որպես այդպիսին ունեք, դա կարող եք բացել նախագիծը նաև, դրա հիմնավորումները նաև, և եթե հարկ կա, նաև հարցում իրականացվեք և դսեք կենտրոնական բանկի դիրքորոշումը։ Ես անձամբ քննարկել եմ բոլոր այդ ռիսկերը, ինչպես հանձնաժողովի նիստում, այնպես էլ դրանից հետո մեր գործընկերներ, և կարող եմ փաստել, որ նման ռիսկեր չկան։
Ընդհանուր առմամբ պարոն Մարուկյան, այսպես կարող եք նշել ինչ երաշխիքներ կան, այսքան որ բանկային գաղտնիքը կլինի պաշտպանված եւ իսկապես օրինակ մտահոգվելու տեղ չունեն քաղաքացիները։ Դրա հենց երաշխիքները այն մեր կայացած համակարգերն են, այսինքն կենտրոնական բանկը որպես երաշխավոր եւ տարիների փորձ է եւ նաեւ այն գործիքը կազմերը, որոնք որ հնարավորություն չեն ձեռնում, որպեսզի նման կարգի բանկային գաղտնիքը, դա որպես սրբության սրբոց, ինչպես եղել է, այնպես է կշարունակվի մնալ, այլ հարցը, որ այստեղ նաև պետք է տարբերակել հստակ այն գործիքակազմերը, որոնք օրինակ դուք էլ նշեցիք, անկանխիկի մշակույթի ավելացումը եւ սրանով կապված ստանդարտների վերանայումը, որը որ աշխարհում տեղի ունենում եւ դրանով պայմանավորված նաեւ տեղի ունենում Հայաստանում։ Օրինակ, հա, ես մի բան եմ ասեմ, օրինակ երբեք չեր քննարկվում, հա, կամ որ երկրներից որոշները ընդհանուր միջև կրիպտո արժույթներ եւ նաեւ ազգային, օրինակ Չինաստանը վերջերս ընդունեց այս մասով կարելի ասել հեղափոխական փոփոխություն, բայց սա նաեւ աշխարհի միտումներով է եւ դուք ինքներդ էլ տեսնում եք, որ այդ աշխարհը գնում է գլոբալիզացիայի ուղղությամբ, որ հնարավորինս փորձում են այդ բալանսները գտնել, որպեսզի լինեն հասարակությունը լինի կամ անդամները լինեն պաշտպանված եւ վստահ իրենց համակարգերի եւ նույնիսկ ժամանակ դյուրինացվի այդ գործընթացները, որպեսզի կարողանան գործարքները տեղի ունենալ։ Կարծում եմ այս մոտեցումը եւս աշխանաբար կիրառելի է Հայաստանի Հանրապետության պարագայում։ Պարոն Մարուկյան, դառնալով այլ հարցերի, դուք ինչ եք կարծում էկոնոմիկայի նախարարի նշած, երբ նա խոսում էր երկնիշ տնտեսական աճի հնարավորության վերաբերյալ, դուք կիսում եք արդյոք այդ մոտեցումները եւ ինչ եք կարծում այս շրջանում երկրի տնտեսական վիճակը, այսպես վերականգնելու առումով, քանի որ նախորդ տարին բնականաբար բարդ էր բոլոր այն իրադարձությունների համատեքստում, որ տեղի ունեցան, հնարավորություն կլինի իսկապես տնտեսության ողնաշարը վերականգնելու։ Ну, ասեմ, որ թվերը, երբ որ մենք ուսումնասիրում ենք նաեւ վիճակագրությունը, կարծես թե մի փոքր ավելի դրական միտումներ կա, քան դա տարեսկզբին էր, եւ դրանով է պայմանավորված, որ եկամտային մասով արդեն փոփոխություններ որոշակյուր են դեպի վերև իրականացվեցին, դրանով է պայմանավորված նաեւ այսօր մենք այստեղ լսեցիք կենտրոնական բանկի տարեկան հաղորդումը, որ եթե ի սկզբանե 2% տնտեսական աճեր կանխատեսում, հետո 1.4-ը դարձել, այսինքն դեպի ներքև էր վերանայել, նաև կենտրոնական բանկի նախագահ փաստեց, որ բոլոր տնտեսական ֆունդամենտալ զարգացումները, երբ որ մենք նայում ենք, պետք է ամրագրենք, որ դեպի վերև է լինելու։ Հիմա ինչքան վերև կլինի, սրանք ամենահավանական միջակայքը, այնուհանդերձ իմ կարծիքով 3.5-ից 4.5% այս դիապազոնում է, որ հավանական սցենարը, բայց դա պայմանավորված է մի շարք հանգամանքներով, օրինակ ընտրությունները, ընտրություններից հետո այն անորոշությունները, որոնք որ կան ներդրողների մոտ, ինչքանով կվերափոխվեն, հա, դրանով պայմանավորված ինքը կարող է էլ ավելի դեպի հաջորդ հավանական թիրախ տեղափոխվել, կամ ESCOM, կամ ENCOM, հա, սրանք հնարավոր զարգացում են, բայց այն որ այս տարի որոշակյուրը մենք կարողանանք նաև տնտեսական աճ գրանցել, սա երկբայ է։ Սահմանային իրավիճակը նաև Սյունիքում առկա դեպքերը որքանով են ազդում նաև ներդրումային միջավայրի վրա, այսինքն որքանով անձը կարող է այսպես այս պահին ունենալ ցանկություն, վստահություն գալու եւ ինչ որ ներդրում կատարելու, թե կարծում եք, որ այս առումով էլ սպասողական վիճակ է։ Դե ես ասացի, որ եթե մենք ուսումնասիրենք, օրինակ 2020 թվականին մեծապես սա խնայողությունների տարի էր, հա, այսինքն մարդիկ որ նույն թե միայն համավարակով պայմանավորված որոշակյորեն զսպում էին իրենց մոտեցումը։ Եվ երբ որ մենք խոսում ենք ներդրումներից, մենք պետք է տարանջատենք ներքին ներդրումներ եւ արտաքին ներդրումներ։ Հիմա ներքին ներդրումների համատեքստում նաեւ այս մասին էկոնոմիկայի նախարարն էլ է բարբերաբար խոսում, ակնհայտ է, որ որոշակյորեն այս 2021 թվականին կա որոշակի հետաքրքրվածության աճ, որը դրսևորվում է կոնկրետ նախագծերի տեսքով, եւ կան ավելի երկարաժամկետ մոտեցումներ, հատկապես գյուղատնտեսության ոլորտում, օրինակ ես հարցումներ եմ արել, փորձել եմ ստանալ տեղեկատվություն, օրինակ կաթիլային ոռոգման համակարգերով հեկտարների թվաքանակական աճ կա, սա եւս ներդրումային հետաքրքրություն է, որը որ կենսագործվել է, եւ դա է, որ այս 3 էլ ԵԱՏՄ-ում օրինակ հրապարակվել էր արտահամա եւ ներմուծման վիճակագրությունը, Հայաստանը ԵԱՏՄ շուկա հունվար-ապրիլի դրությամբ 3.9%-ով ավելի շատ ապրանքեր արտահանել, եւ ես ուզում եմ ինչի եմ ընդգծում ԵԱՏՄ-ը, որտեղ ԵԱՏՄ-ը մենք չենք արտահանում հանքա
ապահովունքային արտադրանք, այլ արտահանում ենք հիմնականում գյուղատնտեսական նշանակության արտադրանք։ Այսինքն սա խոսում է նրա մասին, որ հատկապես գյուղատնտեսական արտադրանքը, որոնք որ ներդրումներ են իրականացվել, մրցունակա շուկա արտաքին շուկաներն ու եւ արդեն իսկ որոշակի դրական տեղաշարժեր կա։ Պարոն Մանուկյան, եւ վերջին, այսինքն տնտեսվարողները կարող են այս պահին այսպես հանգիստ շարունակել իրենց գործունեությունը, ներդրումներ կատարել նախորդ տարվա դժվարություններից հետո։ Ունեք ինչ-որ կոչ, հորդոր։ Դե, գիտեք ինչ, ես կարծում եմ, որ բոլոր ձեր նշած մարտահրավերների լավագույն պատասխանը դա ուժեղ եւ մրցունակ տնտեսություն կառուցելն է, որտեղ դրանից հետո է գալիս, որ դու ավելի մեծ, ավելի շատ երկրների համար որպես հետաքրության օբյեկտ ես ներկայացնում եւ կարողանում ես արդեն որոշակյորեն նաեւ դիվերսիֆիկացված շուկաներում քո արտադրանքը առաջ մղել եւ հետեւաբար մերզանից բոլորի ձեզանից սկսած ինձանով վերջացած եւ այլ մարդկանցով մենք պետք է ամեն օր փորձենք աշխատենք եւ այդ աշխատանքի արդյունքները ավելի ուժեղ տնտեսությանը կառուցելու միտված լինել։ Այս առումով, ինչպես ներդրողները, այնպես էլ շարքային գյուղացիները, այնպես էլ մենք բոլորս կարծում ենք, որ անելիք ունենք, եւ սա աներկբայ է, որ մենք պետք է մեր տնտեսության մեջքը ավելի պինդ դարձնենք, հենց աշխատելով եւ ամենօրյա արդյունքներ գեներացնելով։